Բարելիս եւս մեկ անգամ սիրելի հեռուստատի տողներ, մեր հյուրն արդեն այստեղ է, շատ հետաքրքիր է ծանոթանալ ցանկացած հայ մարդու պատմությանը, հատկապես այն մարդկանց, որոնք ցեղասպանությունից մազապուրց եղած կարողացել են իրենց կյանքը դասավորել որևէ այլ երկրում եւ հանկարծ այնտեղ էլ արհավիրք։ Խոսքս տվյալ պահին Սիրիայի հայության մասին է, բոլոր սիրահայերն էլ հիմնականում մեծ մասամբ նրանք այն հայ զավակները, որ հայտնվել են այնտեղ, մազապուրց են եղել ցեղասպանությունից մի կերպ եւ հիմա կրկին այնտեղ պատերազմ է, կրկին բազմաթիվ խնդիրներ եւ նրանց մի հատվածին մենք կարողացանք հյուրընկալել իրենց հայրենիքում, այսպես փորձենք ասել, մի հատվածին այդպես էլ չկարողացանք եւ նրանք այնտեղ բավականին դառը ծանր եւ վտանգավոր պահեր են ապրում, բոլորին մաղթում ենք ուժ, զորություն, համբերություն եւ թող հրաշքով բոլոր հարցերը լուծվեն եւ մեր հայրենակիցները շարունակեն ապրել խաղաղ երկնքի տակ։ Եվ ահա այդ հայ ավակներից մեկը այս պահին մեր տաղավարում է, մասնագիտությամբ պրոֆեսիոնալ DJ, բայց երիտասարդ, որ բավականին մեծ դժվարություններ է ապրել վերջին ամիսների ընթացքում Սիրիայում, ասում են, որ նույնիսկ նրանց տերորիստներն են հաստրել գողանալ եւ նրանք կարողացել են նույնիսկ այնտեղից փախչել կամ ինչ-որ տարբերակով հայտնվել են այստեղ։ Դա կարևոր չէ, մենք դրա մասին էլ կխոսենք, բայց այն ամենայնիվ հետաքրքիր է իմանալ, թե մեր հայրենակիցը, մեր եղբայրը ինչպես է հայտնվել Հայաստանում եւ ինչով է նա հիմա այստեղ զբաղված։ Դժվար է ազգանունը փորձեմ այս պահին արտաբերել, Ալեքս Շեխերդումյան, Ալեքս, ահա, Ալեքսը հայոց լեզվին տիրապետում է, մենք փորձենք հայերեն զրուցել, եթե ընթացքում կլինեն դժվարություններ, նաև կանցնենք անգլերենի, ես կփորձեմ մի քիչ թարգմանել, համենայն դեպս այդպես ստացվել է, այսօր լեզվի խնդիր կա սփյուռքահայության մեջ։ Բարի լույս, Ալեքս։ Բարի լույս։ Շատ ուրախ եմ, որ եկար։ Մերսի շատ, ծեսնե։ Շատ հետաքրքիր պատմություն է իր հիմա պատվում քո արմատների հետ կապված, քո պապիկի, քո ազգանվան հետ կապված, Շեխերդումյան ազգանունը որտեղից է, մի փոքր կպատմես այդ մասին։ Մենք Փունեն հաջնցի ենք, հաջնի քյուերան եկած ենք, մեր դդները երբ չարտի ժամանակ 1915-ին բավական պատերազմեցան թուրքի դեմ եւ ավոր արյուններ թափվեցավ, ճարճարանք տեսանք, մինչև դերձորի անաբադի հասանք, մորտվեցան գիները, շատ անձեր, այսինքն դեղ հասան, որ փողոցները մնացին, շատ անձեր զինքնին սպանեցին, որ թյուրքի ձեռք չանցնի նսելով, ազբատությունը ես գարտացել եմ, քիրկը ունիմ եւ շատ ցավալի է վիճակը, եւ ամեն որ գարտամ լալս կուկա, որ ես դժվար գուլամ, դեռ մա հասա, որ դեր զոր է, այլևս ամեն մարդ ինքն իր ճամփան պիտի երթա, մարդ մա մաս մա Շեխերդումյանները, որ հաջնեն եկան, որ մեր ասկականները գլան, մեր քազանները գլան, լիպանան կացին, մեկ մասը Հայաստան են, թեպի Ֆրանսա, Իտալիա, Արժանտին, ամեն մեկը դեղ մը կնաց եւ ովևէ մեկը այս օրերուն մեկը մույսին չկի դեր գոր։ Ես այս դժվարությամբ փորձեցի ամենուն հետ գաբակցել եւ ինտերնետի վրա փորձեցի գտնել ամենունալ եւ ամենունալ խոշին եկա, որ այսօր մեկը մույսին կփնդրե գոր աստիճ բարորերում մեջ։ Ես ոչ թե վարձավես որ բանի համար փնդրեցի իրենց, վարձավես որ գիտնամ ով է ասկականներս, ոչ ավելի, քանի Սուրիո մեջ Շեխերդումյան չի մնաց միան, ես եւ օրիախ որ բաբայիս եւ պայրը, օրիախը ընտանիքը, այո, ոչ ավելի, ուրիշ մեկը չի գար։ Բայց եթե հիմա մեզ դիտում են, գիտես, ամբողջ աշխարհով, եթե ինչ որ մի երկրում Շեխերդումյաններ կան այս պահին ու դիտում են, համացանցով ինչ որ կերպ թե կուզգոնեք կապ հաստատեք։ Yes, they are also waiting to see me on TV and I sent the message last night and they are say okay, we are happy because you do something for us. Ահա, հիմա նրան էլ սպասում են բարեկամները, որոնց նա հաստրել է զգուշացնել, որ այսօր հեռուստացույցով դիտելու են։ Շատ լավ, Ալեքս, հետաքրքիր է, ինչ է կատարվում Սիրիայում, երբ ես եկել Հայաստան եւ այնտեղ այդ պատերազմական բուրըն վիճակներում այնտեղ էի։ Այո, ես դժվարտաբար օգոստոս 10-ին Հայաստան պիտի գայի, քանի որ ճամփաները կոծ է, ես Դուբայի գաշխատեի, Catwalk Club գաշխատեի, Emirates Mall-ին դիմացա resident DJ of Catwalk Club from since 2009.
So, երեք դարի չգրծա մնալ, քանի սուրիական պասպորով մտածեի եւ օրենք ելա, որ ամեն սուրիացիներում պետք է յետ կորձեն հանեն, քանի որ մենք սուրիացիները մեզի համար թշնամի են։ Ադոր համար ելան իմ պասպորից մեջը կենսել գողեցին եւ ինձի սուրիա իջեցին։ Ոչ թե ես մինչեւ հիմա Դուբայ գմնայի եւ մինչեւ հիմա վարվեցած ինձ մեջ օքեյ էր, բայց it's government program, you know. So, հալեվիճա եւ փորձեցի ցեվով հայկական պասպորս առնել, երբ որ սուրիո պատերազմը սկսեցավ, the airline all is closed and all the ways is closed. Ամեն օտոգայանները, ջամպաները կոծեր, ստիպվեցա որ ցամաքի վրա ջամպայելել, թեպի Թուրքիո գոմե, Պոսով, Պոսովեն, Անտակիա, Անտակիայեն, Ջորջիա, Ջորջիայեն, Հայաստան, Հայաստան։ Բայց ճիշտ վախտաբար հալեբեն թուրք չի գրծա ելել։ Ինչու՞։ Երբ որ գելեինք որ ջամպա 4 երդասարտ էինք, անոնները գուզեք գրնամ դալ, Դիկրան, Ջակ, Վահե եւ ես Ալեքսան։ Ջամպա գելեինք որ ամսուն 10-ը օգոստոս, արդվա ժամը 10:30-ը, ժամը 1-ը արդեն թեր հալեբեն թուրս պիտի ելնենք, ջամպաները ամեն ջեշհար որ գսվի, որ ազատ զորք գազմագերբերեն, մեզի ծերպա գալեցին, որ այդիաները ուզեցին, չեքապրավ, օքե, Armenian Christian, օքե, you live in government place, and հայերենով ասեմ, որ ավելի հստակըլա, ասավ թուք հայերը, ձեր թաղերը թուք կպաշտպանեք, որ թուք չլայիք, մենք ազատ զորքը շատ ոնց մենք քաղաքը կրաված էինք։ Եվ ճիշտ էն այդ է։ Հիմա հայրեն, տեղ իրենց թաղերը պաշտպանում են։ Հիմա Հալեբի ջիր, ամեն փողոցները կտեսնակ, ինչպես որ Կարնիկ Սարգսյանը Գերկեգոր, ամեն փողոցները երդասարտները չեն քնանար, մինչև որ դու թաղը կպաշտպանեն, քանի եթե թաղը չպաշտպանեցի, ովևէ մեկը չի պաշտպաներ։ Ես շենքից մեջը միակ երդասարտի ես եմ, մնացածը ձեր են։ Եթե շենքս մեկը մտնանա, եթե ես չպաշտպանեցի, նա շենքիններս ամենն կմահանան։ Ադիգա վստահ եմ։ Բայց ճիշտ պաշտպան օր գահաստնի գոր, որ ոչ ուդելիք ունենք, ոչ եգամուտմ ունենք, որ գրնանք ապրիլ, հայ ժողովուրդը գործե գոր քաղաքեն դուրս ելել, օքե գիտենք որ հոս դժվար է ապրիլը, Լիբանան դժվար է ապրիլը, ամենտեղ սու է, եւ ոստեղ ժողովուրդն ալ գնեղանա գոր, որ ինչու համար հայ ժողովուրդը հոս կուկա գոր, եւ մեր կորձերը մեզ մեգարնեն գոր, դա օքե մենք բادرազմի մեջ ենք, մենք պետք է ցեկցեկի բռնենք, չէ՞։ Եթե որ Լիբանանի պատերազմը եղավ, մենք լիբանանցիներոն սիրով ընդունեցինք, մեր դուները դվինք, մեր անգոյները դվին, բարգեցան, ովևէ մեկ բանը չսինք։ Բայց ես երկու օր Լիբանան գացի, ինձի մեկը չընդունեց։ Ագումը բարգեցա ես։ Մեկ օր ընկերոջս դդային դունը բարգերեմ։ Anyway, it's okay. As ամենը հոժար եմ, բայց դեմը եղավ, որ այսինքն այդ ճարճարանքը որ ճարճարվեցա Սուրյո մեջ, երբ որ ինձ ազատ զորքը բռնեց, շատ դժվար էր։ Երկու ամիս չսեմ, 38 օր իրենց կովը մնացի։ Մեզի առաջին 5 օրը ոչ գերագուր դվին, ոչ բամա, բզդիկ սենյակի մեջ, մութ սենյակի մեջ խոն մնացին։ Բայց ինչու էին պահել, նպատակը ո՞ր էր։ Նպատակը, որ թուք հայերը չեք օգներ գոր ազատ զորքին եւ Գարավարտյան հետ կգենակ գոր, Բաշար Ասադի հետ կգենակ գոր։ Ուրեմն դուք այդ անձերն եք, որ չեք ուզեր գոր Բաշարը իշնա եւ գուզեք գոր որ քաղաքը իր կոնտրոլին դա գմնա, եւ մենք աս բանը չենք ընդունի գոր։ Եմեզի մեծ անձնավորություններ, զինվորներ գբերեք, ջեներալներ գբերեք, որ ցեզի ազատ ցկենք, սկիզբ այդ ցեվով սկսած, եմեզի 30 միլիոն գվճարեք սուրիական։ Այսինքն մեծ գումար մնա 30 միլիոն շենք կբադվի այդ գումարով։ So, այդ ձևով սկսեցան եւ սկսան ձեզի դակ օրական մեզի պալանգո, ինչպես օթոյի մոտորը վեր կքաշվի, մեզի կալապճա գտրված գգախեին, ձեզ կետին փորելիք բահով, բահով, ադով զարնելով, կավազանները այլևս մինչեւ որ գդրդվի,
ոչինչ էր եւ ամենալ աբուշանցիկ են ամենալ հապ կորձածող են այսինքն միշտ կդեսնամ բադերը գզառնովին անանք կքալեն գոր իրենք չեն գիտեր գոր ինչ կնեն գոր արդեն իրենք եգեր են իրենք կգարձեն գոր ինչպես կսեն արաբերեն ջիհադին քաղաքը բիդազադեն եւ տրախտ բիդելեն ու չեմ գիտեր աբուշ մտածումներ ունին Ամեն օր ձեզ կզանգեն մամայիս, ես արդեն գախված եմ, ձեզ կուտեմ, որ մամայիս կզանգեն, դուն Ալեքսի մաման ես, այո, Ալեքս հիմա ձեզ կուտեմ, որ մինչև վաղարդու, յա թրամը կպերես, յա քուլուխը կմորթենք, իրենք կգդրենք, կարտոնի մեջ կտնենք, դուն կվարգենք եւ ուրիշին գնայինք։ Այս ձևով գինը 55-ից ծնունդ է մամաս։ Մեծ գին է, բինագն է դունը, բաբաս մահացած է 2009-ին, գույրս հորտանան գմնա, ոյվ է մեկ ասկագան չի գա, որ օգնե, մամաս արդվատ եմ, դեր հայրի դուն է, ու չեմ գիտեր ասկագանի դուն է, միան գպործեք որ ճարմը կտնալ, ես ճամպա չել է, լս պավագան թի վեր դվեր էի, մամա ես վախնալիկ ճամպով ճամպագել եմ գոր, և հագարակ բարակային պամը ըլլա, հաջիս աս թիվերեմ մեկումը զանք է, կանի ինքը մեկը չի գիտեր, և չի գիտեր ով գրնա ինձի օգնել, ոկե ես եթե մեկը պամմը լը, ես գիտեմ որ կոբի դեր տամ, բայց մամաս չի գիտեր, մեծ գինին արդվատ եմ ճամպա հանեցին։ Դա սարսափելի բան է, իհարկե հիմա յուրաքանչյուր այն էլ հայ մայրը ինչ կսկա այդ պահին բոլորիս է ես մամայից լալը յադիկը պաղե, ես դեմը հասավ ինձի, որ Թրամփ չի գա, ինչ վիտնենք, ասի մերծուր ինձի, մամաս Թրամփի չի գրնա գարկատրել։ Ես գիտեմ կանի մամաս պիտչի գրնա ուզած գումարը դա, դեմ է գալ ամոտ չլա ասելը ոտկս 42 էի, 72 եղավ, այլևս չեմ գրնարգոր կարել, դաղաքը ինձի գշալգեմ, որ արդակնոց երտամ, գամ կալեմ, որ ոտկս կիչմը գամաց կալելու վարժվիմ, երկու ամիս հոմ մնալ, մեկ ամիսը լման ձեզ ուդելը անցնել կիչմը դժվար է, դեր վրայով չի կալես, կեզի գսե որ օքե մի չի կալես, ես կեզի կալեցնելը գիտեմ, գել է ոտկերուդ ինչպես օտոն չարջ գնե, գել է մաշակը տնեք, որ տրիֆազը կփանա ոտկերուդ վրա, ես լման մարմեն, ես կոնտակտ կզարնվի գոր, ես մեկ մույս դղակները նույնպես, մենք հոնդեղը ծանոթացանք մեզ մի առաջ 4 հոգի եւս պաղծված էր, Նարեկ Վարժավեդյան, Գարո Բաբողոլյան, Կարեկին եւ Սակո, այդ դղակնա հոնեին, ասինք լուծումը ինչ է, ասին որ այս է վիճակը, Թրամփիդ վճարվի, գամալ իրենց ուզածները վիդենեք։ Ալեքս, քանի որ ցավոք սրտի ժամանակը մոտենում է ավարտին, բայց հիմա բոլորը անհամբեր սպասում են, լավ, ի՞նչ հրաշք կատարվեց, որ դու կարողացար դուրս գալ այդ վիճակը։ Ես երբ որ դեմը հասա, որ այլևս Թրամփ չի գր, ոյվ է մեկ ջար չի գար, ես ստիպվեցա, որ մամայիս ասել, մամա հարցուր մեր քյուրի անձերը, որ ժամանակին մեր դադաները իրենց քովը մնացին չարտեն հետո, կանի ոչ դուն ունեին այդ ադեմ, ոչ պան, ստիպվեցան բարեկամությամբ հոն մեկումը դունը մնալ, ասի ադոնցա զանգե, մամաս ադոնցա զանգեց, անշուշտ գրնամ ասել, որ հալև ոև է մեկ օգնությունը չեգա, ոչ առաջնոր տարանեն, ոչ մեկ ագումպ է, ոչ մեկ դերեմը, ասի գա գուզեմ շեշտել աս գետին վրա, աճապ տրամներ գուկա, որ ոև է մեկը օգնելով չոգներ գոր ասանք գետերու, և դժվար գետը, և պետք է օգնվի աս գետերուն, գլսենք որ միլիոններով դոլարներով տրամներ գուկա գոր, բայց օգնություն չի կարգոր, բարձապես վզիկ կարտոմ ու գուտան երկու ամիս անգամը մեջը բուլգուր է, շաքար է ու չեմ գիտեր ինչը, ասի գա ինչ կնե, այսօր եթե մեկ աղջիկ մը Քիմ Կարդաշյան 10 միլիոն դոլար գվարգեք, որ հալեբա հայերու և ագումպը չելեր չոքներ, գամ առաջնորդարանը չոքներ, տայպ, օքե, այս աղջիկը դայրեք գվարգեք, որ հալեբա հայի, 10 միլիոնը, եթե բիտ պաժնես է, ամենը վրա վրայի 500 ընդանիք չելեր հալեբի մեջ, չելեր, չի մնաց, So, պամը չի գա այսինքն, օգնությունը չի գա, So, how did you get out of there? Շիտակը գուզեքն է, մեկ հայ օգնեց, հալեբա հայ, որ աղայ է թլաբյադի մեջ, կումար վճարեց, կումար վճարեց, և մնացածը այլասները վճարեցին,
Եվ հիմա ես անժուշտ բարդի դակ եմ, պիտի աշխատեմ որդամ։ Իսկ բոլորը ազատ արձակվեցիք, թե միայն դուք։ Գրնամքիներն ա լսել, որ չափ վճարվավն է, արդյոք չունիմ ես։ Դա կարևոր չէ, հատկապես երբ այդ պարտքի զգացողությունը ունես։ Բայց առանց դրա մի մեկը չէ լեր, յագը գսպաննվի, յագը այլևս հոնգ աշխատանա։ Իսկ ո՞ր են մյուս տղաները, որ ազատվեցին քեզ։ Մեկը դա քաշապատ հոսկու կա գոր Հայաստան, Գարո Բաբոլյանը Հալեբ մնաց, Ադիգա Գուկարգոր ինը վալիզով քույրիկին բսակը դեսնալու եւ օժիտները 7 վալիզը ամեն ինչը կնաց, անշուշտ մեր ապրանքներն ա կնաց, հիմա ոչ ես հագուստ ունեմ, ոչ ջինսը, ոչ տիշերտը, ամեն ընկերներս գառնեն գոր ինձի, ինչ է որ ես ինձի շտկեմ։ Իսկ այստեղ ինչ ես անում։ Ես երեք գիշեր London Club աշխատեցա։ Ահա, շատ ուրախ ես դրա համար, ցածր։ Yeah, but finally Երեգամից վերջ վերջապես իդ, այսինքն իմ մուդիս գամած ահա մոդեցա։ Ալեքսը քայ որ DJ-ը մենք նաև ֆոտոներ ունեինք, ուղղակի երբ թե տեխնիկական պատճառներով չհասցրեցինք ցուցադրել նրա աշխատանքային գործունեության շրջան, ահա մենք կարող ենք տեսնել, ահա Ալեքսն է լավ ժամանակներում աշխատում է, երբ որ դեռ այս ամենը նրա հետ չէր կատարվել։ Շարունակելու ես աշխատել այստեղ որպես DJ, թե մի որոշ ժամանակ հետո արդեն պիտի վերադառնաս։ Շիդագը ես Հայաստան գալուց պատճառը բարձրացավ, որ իմ պասպորտս առնեմ, հայկական պասպորտս, որ ասիգա ինձ համար բադիվ մնա։ Ադգե դո բիտնայմ եթե ավրուստի ջամպան նորմալ է, գրնամ քուլուխի ելել ապրելու մեջ հոս, պիտի փորձեմ ապրել, ոչ եթե ինձի չընդունեց Հայաստանը, բից կեմ ուրիշ կակերտամ։ Հուսով եք, որ Հայաստանի վերջո կհասկանա, որ իր զավակներին, եղբայրներին բոլորին պիտի այստեղ ընդունի եւ շատ հյուրընկալ լինի բոլորի նկատմամբ։ Ես ճիշտ ասած մի հարց եմ ուզում տալ, չգիտեմ որքանով եմ իրավասու այդ հարցը տալու։ Սփյուռքի նախարարություն հասցրել ես դիմել, թե ոչ։ Դեմը չի կացի։ Ես միան երեք, երբ որ գխոսեի գոր ծեր հետ հերացանի վրա, հոմետմեն ագումպին դիմացն է եւ ինձի ասին, որ մենք չենք կնարոկնել։ Լավ։ Մենք այս թեմաներին դեռ կհասցնենք անդրադառնալ, հա այսպիսի դաժան պատմություն ներկայացրեցինք ձեր ուշադրությանը։ Ալեքս Շեխերդեմյան։ Շեխերդեմյան, Շեխերդեմյան, շատ հետաքրքիր ազգանուն է, եթե կան այդ ազգանվամբ մարդիկ, գտեք անպայման Ալեքսին, դիմեք մեզ, մենք էլ կկարողանանք տարբերակներ ասել, որպեսզի բարեկամական կապերը հաստատվեն։ Քեզ շատ շնորհակալ ենք, որ եկար։ Մերսի շատ։ Ես մեծ հաջողություններ եմ քեզ մաղթում։ Մերսի, մերսի։ Մինձի մի անագում պոսին, մենք կփորձենք փնդրել, եթե դունքը դանկն է, քեզի լուր գնանք։ Եղավ, հուսանք որ լուր անպայման կանեն։ Մենք Ալեքսի հետ կարծում եմ կհասցնենք հանդիպելու պատմությունը շարունակել առաջիկայում, իսկ այսօրվա համար այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, լավ մնացեք, եղեք բարի եւ մեծահոգի։ Դա հենց ձեր օգտին է։ Ինչ վաղը։